لاف ميكاني هاد بان غوزي غوزي يسال اي بريف اوكتاغار اوري ناغنير غارزة اوري من هما فو فونكشن فورم فريكونسي فيدباك كيدك ينشن فور ايو اوري من اوري ناغنير ونينك مير داكو ترنين تاسين որ գուզե եսել օրեման գարզեմ թե երեք խոսեինք եւ տերևս Քրիստելը սավ օ չեմ գիտերսել որովհետեւ անկային սածը միայն գկիդեմ օրեման եթե այս փարը չսավ չեմ գիտեր եւ շատ ճիշտ է չեմ գիտեր ով սավ բայց շատ ճիշտ է որովհետեւ դուք սկիզբնեք օրեման բարձր ծած մագարտակ ունիք գրնալալ որ ծեր աշակերտները ավելի բարձր մագարտակ ունենան, բայց շատ կարևոր գետման է, երբ որ գսկսինք, ինչ որ մենք գսորվեցնենք և գծեցնենք ինչ գնշանակե, անոնք գիտեն և ոչ ուրիշ բան, ուրեմն անոր համար այս առաջին առաջին մասը, որ ես life jacket գգոշվիմ, շատ ուշատրությամբ ձրակրված է, որովհետև ինչ որ գուզեմ, որ ասեք, նախ պետք է դամ, որովհետև դու չեք կրնար գիտնար, ուրեմն երբ որ կորցնեություն մագա, ուրեմն այսօր գոֆիշը, խաղը պետք է ամեն պար, որ պիտի կործացեք, ադգի առաջ տամ։ Որովհետև չեք կրնար գիտնալ, ինչպես ասել։ Եվ շատ կարևոր բանն է, և սովորական մեթոդներու մեջ շատ գտեսնեմ, երբ որ թեմայի մասին գմեդացենք, ուսուցիչը գսե, օքե, այս կորցնեությունը բդենենք, որովհետև թեմային գաված է, և այս միսը բդենենք, և այս միսը բդենենք, և այս միսը բդենենք, և հետո վերջավորության այս արդյունքը բդենեն։ Բայց երբ որ գսենք ինչ ասեն արդյունքին մեջ, ինչ խորձեր պիտի կորցացեն, տաս չկա ուր որ գսորվեցնենք ադիգա։ Բայց ուսուցիչը գսպասե, որ գարենան, ուրեմն վերջին օրը գհասնեին և չեն գիտերսել, օքե, գամ բետք է Google Translate-ով գնեն, գամ պամը գնեն, որովհետև անձանոտ պամըն է, անոր համար հետանտաց կցևով գծրակրենք և ուշատրությամբ, որովհետև ինչպես պետք է վստահին, որ ամեն մարդ ծորված ուլը, ադիկա, անոր համար սկրիպտը կգրենք և այլան։ Եվ նույն ադեն, նույն բաջարով, երբ որ պամը գա, որ ես չդևի, չեմ սրպակրեր, ուրեմն այսօր նորեն ծրվս Քրիստելը, ասավ արև չգա, չգա, չսորվեցանք, որեմն չի գրնար ասել, որեմն բիտի չեմ սրպակրեր, ոչ, բետք է ասես չգա, ինչպես բիտի կրնա, անձանով պաման է, որեմն ինչ որ գկիդե, գկործացե, եթե գրնամ հասկանալ, նա եվ եթե շարջումով է, լավ է, հաղոտակցություն գբադահի գոր, լավ է, որիմն չեմ սրպակրեր, բայց անշուշ գրնամ ասել իմ զինգիս, չգաը չեն գիտեր, բետք է դամ, որմը բետք է դամ, չգա ինչ կնշանակ է։ Հիմա բետի չեմ դար այս տասի մեջ, որովհետև դակոտերենով չենք ասել արև չգա, որովհետև գա։ Գսենք տրևս չենք տեսներ, կամ գսենք արևոտ չէ տրևս, սո ավելի երգար ժամանակ բիդի արնի,
So bidi tsakem, bidi sem ayo shat lav hasket zayev sharunage. Չե մասեր որ սխալը սիր, որովհետև ցուն ինչպես մտածես, չես կրնա։ Եվ եթե գսեմ, օ սխալ է, ուրեմն քեշ մտածես կաս եւ ինչու։ Ես հարցումը գրնամ արցնել անկա։ Այո։ Քանի որ բդու հեշնին սորվեցանք, ասենք թե այս բարակային չեն կրնա կորձածել արև բդու հեշնի, ցունինք արև, ցունիմ արև։ Ինչ ինչ գսեմ գոր, գսեմ ինքը միայն այդ խորձը գքի դե։ Եվ գործած է եւ գհասկնամ ինչ կնշանակի։ Օրինակ ես ցեմ, այո, շատ լավ։ Այն։ Դեմս է ոչ սխալ է։ Նաեւ եթե անշուշտ ակոտերնով չեն գսեր բդու հեշնի, բայց գհասկնամ ինչ կուզ, ինչ կուզ։ Միսկը գհասկնաս, միսկը։ Այո։ Օրինակ շատ գարի որ փամը գա, եթե գհասկնի, եթե հասկանալի է, գսեմ օքեյ։ Օրինակ ֆունկցիոնը ֆունկցիոնը բետքե դամ եւ ինքը երբ որ հաղորդակցի եթե ֆունկցիոնը ինձի համար հստակ է գշարունագեմ գշարունագես այ հիմա ֆիդբեքի մասին գուզեմ ասել գան մարտիկ որ չանտեմա ոչտե չանտեմա շիչես խալգես են գոր երբ որ կիդեմ ինչ կնշանակի գսեմ այո Բայց երբ որ շատ հերու է եւ հստակ չէ, մեծ ադգիվեր հասկացավ, օ՜, չանտե մաշի չի գոզեսել։ Ճիշտ ֆիդբեքը պետք է դամ, պետք է ասեմ, ի՞նչ։ Ի՞նչ, որովհետեւ հասկանալի չէ։ Չեմ գնար խաղալ, որ այո, լավ գսես կոր։ Նո, չեմ գնար հասկանալ։ So խոսողը պետք է ըսկա։ Ինչ որ գսեմ գոր, հասկանալի է թե ոչ։ Գնալալ որ օքեյ 100 դոգոս ջիշտ չէ բայց հասկանալի է եւ անկան պետք է ասի այո օքեյ լավ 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 պետք է շարունակի բայց երբ որ անհասկանալի է պետք է գնամ պետք է ասեմ ինչ գնամ օկնել բայց պետք է դեսնե որ նո չանչեցի չի բադա հիգոր օքեյ սո ֆիդբեքը գարեվոր է Եվ անոր համարալ երբ որ գսեք օ մամայազան հիվանդը դեսեմ օ ոչտիշնի ինչու գսեմ որ ասկակ որ ես հասկացա ինչ գսեք գոր ահա գսկակ որ օ օքե ես կհաղոր տակցիմ գոր լավ ունկտոմի ինչ ունկտոմի Pamanal ga rish pama a sik oh for me hartutik oh ah iris avor pama hartut asav shnie no e te inche oh asav No, Noah, Schnee te, Schnee te hia. Harsuts. Hia, Schnee, inche dar peritune. Hima inch hede kirkregan harzum. Vore vede iris the anklerin kide, ye vinchurish. Kastelen. Not. Kastelen. Aha, kastelen. Yes or no? Հիմա կաստերենով սպաներենով ինչպես կսենք don't I don't do that I don't know No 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 Yes is no Նույն բառն է Օրինակ հարցնի որ մեգն է այս no no-ի բառը բայց հոս այս լեզվի մեջ երկու դարբեր բան մագա եւ դու գիտեք որովհետեւ աշա աշուգերները հայերենով գնեն նույն բանը գսեն ունիմ ոչ ունիմ ոչ ունիմ չէ գսեն օ նո նո տենգո օ ունիմ ոչ գսեն սա հա նույն հարցը գա սո հոս դա կոտերնի մեջ երկու բաներ գա սո անգլերենի բես է սո դու յու հավ էնի նո այ դոնտ հավ սո դա պերեն Nin pan ma
դակոտերնով։ So երբ որ հարցուց այդ հարցումը ինձի հստակ է, որ ավիդև գիտեմ որ լեզուներ գխոսի, որիմն հստակ էր, օ, օքեյ, պետք է ծեցնեմ ինչպես գործածվի։ Հիմա որոշեցի, որ չեմ թարգմանար, ասի, օ, դուհա է հիա, բդուհ է շնի, որ հասկնա ինչպես կործածել երգուկը, սո ֆունկցիոնը պետք է ծեցնեմ, ֆունկցիոնը, սո ֆունկցիոնը թարգմանությունը չէ, որովհետև թարգմանությունը գաղում ունի, որ լեզուն գխոսիս և ինչ թուն ինչպես պետք է հասկնաս բանը, ֆունկցիոնը կնշանակի ինչպես կործածեմ այս խորձը, ուր գսեմ, երբ գսեմ ադիկա, սո հիա երբ որ մեկը գհարցնեի փամա գպատասխանեմ, այսպես կկործածեմ, բայց բեք չի որ թարգմանամ, եւ երբ որ թարգմանամ եւ գսեմ նո գնշանակե, ավելի գշպոտվի, սո գծեմ գացությունը ինչպես երբ պետք կործածեմ, ադե ֆունկցիոնը։ Մարիա, հարցում ունես գործառույթը ֆունկցիոնը կտեի, այսինքն բարի կառույցն է, չեմ գիտեր, առաջինը բարի կառույցն է, գործառույթը, ասի կուզեի ասել, որ բարի կառույցն է, ոչ թե թարգմանություն։ Այո, ուրեմն չեմ ուզեր թարգմանալ, գուզեմ խաղալ վիճակը, որ դեսնի երբ պետք կործածվի բանը, գնախանդրեմ, երբ կթարգմանամ, երբ կործածի հայերենի փարմա կամ անգլերենի փարմա, երբ որ երեկ սիր, այսօր սիր, այո, ինչու, որովհետև բոլորովի նոր գաղափար է մեզի համար, անիկա, եւ ցույց պիտի դաս այսօրը։ Այո, օքեյ, սո այսօրը ավելի հասկանալի է, այսօր, բայց այս, օքեյ, այսօր ըրինք ուրիշ բամա ըրինք, դոք չաոն իչինշ, եւ չթարգմանեցի, չէ, որովհետև բանը գար, լաստակները տրված էին, լաստակը հստակ ձևով գծեցնե ինչ նշանակե։ Հիմա ինձի համար իմ որ լաստակս հասկանալի է, անպետուքի դեմ, բայց որցարությանս հասկացա, որ ոչ ամեն մարդ կհասկանա, եւ գա մարդիկ, որ երկու-երեք օր կկործացենք եւ չեն հասկանար ինչ կնշանակի, ինչու, որովհետեւ աբստրակտ բանն է, այո, ժամանակը չեմ գրնա ծեցնել ինչ է, նաեւ մեկ հատ գա ուր, որ Monday, Tuesday, Wednesday, Thursday, Friday կտենամ եւ գծեցնեմ, բայց թեր չեն հասկանար, գսեն, օ, սո խտանի հա մանդեյ գնշանեգի, սո դժվար է, անոր համար հասկացա փորձարությամբ, այս մեկ պարը գսեմ, այսօր Tuesday, խտանի հա մանդեյ, եւ գշարունակեմ, միայն որովհետև աբստրակտ համանի եւ նգարով շարժումով չեմ գիտեր ինչու, բայց չեմ գրնար փոխանցել ադիկա, ուրեմն գուզեմ վստահիլ, որ հասկացաք ինչ է, ուրեմն հոն կթարգմանամ, երբ ուրիշ կթարգմանամ, երբ որ շատ, եթե շատ քեշ փամա բադը հետցավ, սո emergency փամա գա, մեգը թեր վես շատ հիվանդ է, գամ քեշ փամա բադը հետցավ տասարանի մեջ, անշուշտ բդի չեմ հարցնել, օ, լավ ես, ուր է հարցը, չեմ գիտեր, բդի չեմ հարցնել դակոտրնով, որովհետև բդի չի հասկանար, եւ անշուշտ պանիկ գա, երբ որ այս պանիկը գա, անօգտակար է, եւ անշուշտ բդի չգնանա, սո այդ ադեններ անշուշտ անգլերենով բդի ասեմ, are you okay, are you bleeding, you know, եւ նաեւ emotional paner manavant bzdiknerohet
եթե մեկը գզարն է միսը կամ չեմ կիդերիշ կբադահի անշուշ անկլերնում բիտսեմ, hey, we don't hit, no hitting. Հետո կալ օր բիտի խաղանք դա կոտրնով, okay, ապե շնի, եվ այլան որ կիդեն, պայց վիճագի մեջ անշուշ բիտսեմ, hey, no hitting. Որը վիտև գարի որ պամանը, okay. So երբ որ գսենք, որ իմերզիոն է եւ չենք թարգմանար, okay, բայց բարակայիներ կան, որ պետք է։ Բայց ինչու չենք թարգմանար, օրինակ հետո գվերջանանք, մեգա հարցուց, oh, thank you, ինչպես, մերսի, ինչպես գսենք։ Իդամայեմ, ես հարցուց է։ I love. Just kidding. Shut up. Shut up. Part of the unit. Yev. Mega. But as Hanet asav. Regarding shut love, like perfect. Ayo washte. Listeti washte. Daya ichano. Listeti. Ayo doksha kena. Տերևս լսեցի, ուրեմն ինչու հասկացան, որ տերևս մերսի գնշանեք է, որովհետև կրետը մոդավորապես նույն վիճակի մեջ գործածվի, okay, so անշուշտ երբ որ ասան դայան իչանո, ես պամը չսի, սպասեցի, հետո մեգը, հսավ, Oh, pidamaya. Asi ayo jiste. Բայց կրետը նույն վիճակի մեջ կկործացվին, անոր համար, so ֆունկցիոնը հասկացակ։ Հիմա դայանի չանո, ես չեմ բացադրել ինչ կնշանակի, բայց գսեմ ayo hana, հետո գվերջանակ։ Եվ միսին հետ գխոսիմ, ուրեմն գհասկանակ, որ երբ որ գսե դայանի չանո, ուրեմն it's over, ես վիճացուցի։ So Terevis, thank you, Terevis, you're done, Terevis, chinkider. Anor hamaral, anshush jamanagov, menk irgar jamanag chunink miasin, but jamanagov, darper vijagner betke estertsem, urvor bedikorsatem nuin khurdze, vor desnen, oh, icebeske korsatvi. Orinag, vechavorutyan, feedback bedidak, yeraru. Ես բիդի առաջարգեմ, որ ասեք, դայայի չանո, դե վաշտե, հա, իո մակպի, պաներ գրնակ ասել, երբ որ լավ համը ըրավ, սո բիդի հասկնակ, որ thank you չի նշանագեր, good job գնշանելի, սո ադալ բետք է հիշենք, որ եթե դարպեր վիճակներում էչ չեմ կործացեր, գրնան սխալ ծևով հասկանան։ Կիդեմ, որ ուշեցանք մեկ հատ առակ օրինակ գուզեմ դալ, ես տրվս ատեն ասի, շատոնց չինաստանեն դղա ունեցա հետս, նո, չսի, օքե, սո չինաստանեն եգավ այս դղան, իվ երգար բադմություն մանե, պայց հետս աբրեց ժամանակմա, եվ երեք պար անգլերեն կիդեր, ուրեմն միշտ Google Translate-ով գխոսեինք և անշուշտ գսորվեցնեին և այլան։ Եվ օրմա ես երկ թրացեի և գուզեի երկել, որը վետև շատ գսիրեի և այսպես խենտանալիք պամ անեի օրեմն ասել, դա, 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 գի երկի, բայց ինքը չղայնացավ, ինչը ստավ ինդի, ասավ, գայս, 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 ես պահի մեջ հասկեցա ինչ կնշանագի, և հասկեցա ինչպես սորվեցա դիկա, անշուշտ ինչ գուզեցել, be quiet, be quiet, բայց չի կիդեր be quiet, guys գսե, ինչու guys գսե, շիտակ հասկեցա ինչու, որովհետև իմիս առաջ
Oh, da kotren gozem khosil. Gin ma head abrets. Yev inka chors bizikner uni. Hima yer vor amen shat shat sign gane inch kese. Inch kese. You guys. Shh, you guys. Ha? Gnishan age be quiet. By gese you guys. Shh. Ha? Ուրեմն ինքը ֆունկցիոնը հասկտավ։ Հա, երբ որ quiet գուզես, գսես guys։ Ուրեմն ինձի գսես guys։ Հասկեցա, շիտակ հասկեցա, ի՞նչ մտածա, բայց so just solvets ֆունկցիոնը։ Բայց ֆորման սխալ է։ So, betke orish vijagneru mech betke des betke lese geise vor haskena inche geise jisht inche geise yev quiet betke lese, okay? But it's love orinag mane hasketa. Okay. Orish paner ga paitsi mango himaga geverchanang. Orish pan maga. Okay. Shnaragadutyun, dokshake. Dokshake. I'm sure, okay.